Կոմիտասյանի ելևէջներն են հատուկ սոսի համար, սոսի ծննդյան օրը։ Այս երաժշտությունը սոսին երգում էր քթի տակ գործանելիս, ամենասիրելին էր։ Վարդապետի մյուս գործերն էլ սոսին միշտ առանձնացնում էր։ Սոսի ծննդյան օրը ընկերները միշտ են իրար գլուխ հավաքվել, նշում են, շատ էր սիրում այդ օրը, իր օրը։ Հիմա ընկերները առանց սոսի են, բայց սոսի մասին պատմող հուշերով։ Տիգրանին դեղին սվիտերը սոսին է նվիրել։ Ավանդույթի համաձայն, սա վերջին նվերը եղավ։ Մենք միշտ ավանդույթ ունենք իրար նվերներ բերելու ամեն տեղից, և սոսին ինձ ամեն տարի նվիրում էր մի այսպես պուլովեր, հա, այդ ընդունված ավանդույթ էր մեզ մոտ, և հենց այս դեղին պուլովերը սոսին նվիրել է, երբ որ մենք ֆիլմի նկարահանումներն էինք ավարտում, ինքը Փարիզից վերադարձավ։ Սոսին անսահման սիրում էր իր ծնունդը, և ես, Տիգրանը և մեր մյուս ընկերները, հիմնադրամի անդամները, պարտադիր պիտի ներկա գտնվեինք նրա ծնունդին։ Չի եղել ծնունդ, չի եղել ծննդյան օր, որ սոսին չի նշել։ Այնպես էր նաև, որ իմ աչքերում գրել էր վարում, հաճախարդում, ուծինիք շտտում։ Այս տողերը սոսիինն են, սոսի մասին պատմող։ Խանիկյանը մի տետր ուներ, մայր ու աղջիկ դավթար էին ասում, բանաստեղծություններն էին ներսում։ Դրանք ոչ ոք չէր կարդում, թույլ չէր տալիս։ Գրում էր անկողնում, չէր թվայնացնում։ Էսեները և մյուս գործերը տպագրվել էին, բայց սա մնում էր տետրում, իր սենյակում։ Կամ պետք է տետրումից անցնես ու մնաս, կամ դուրը փակես, ավերժանաս։ Սոսի Խանիկյանի մահից հետո ընկերները որոշեցին նրա անունով հիմնադրամ բացել, որը կունենա երկու առաքելություն. տպագրել սոսի գործերը, որոնցից քչերն են հրապարակված, և երիտասարդներին հնարավորություն տալ հարթել իրենց ստեղծագործական ճանապարհը։ Ընկերները նշում են, այսպես փորձել են շարունակել սոսի գործը, խորհրդակցել են տիկին Էսթերի, սոսի մայրիկի հետ, և որոշել են առաջինը հենց այդ բանաստեղծությունները հրապարակել։ Որ մենք դավթար էինք ասում, մայր ու աղջիկ ծիծաղում էին, այո, ես եմ բանարեն։ Երբ որ ընկերներն ասացին, ունի սոսին բան, ասացի մոտ 100-ից ավելի, մոտ 200, բայց ես այս 100 եմ տրեցի, որպես իմ կարծիքով ավելի արդեն հասուն գործ։ Մայրը նշում է, և ոչ մի բան գրքում պատահական չէ, գրքի կազմի կիսաբաց դուրը ու դեպի կապույտ երազը տանող պատկերը։ Սոսի գործերում կիսաբաց դրան և դեպի կապույտը տանող սիմվոլ կա։ Ես էլ ունեմ իր թողած տեքստերը, որոնք ինձ ուղարկում էր, և դրանք ինձ համար շատ թանկ են, երբեմն ընթերցում եմ, և իմ կարոտս այդպես եմ առնում, նա ինձ դիմում էր, «Սիրելի Շաքե ծոցյա ջան, ոնց եք, ես ձեզ շատ եմ սիրում»։ Ես էլ իրեն էի շատ սիրում։ Սոսին նկարագրում են հայրենիքի հանդեպ յուրահատուկ սիրով, նշում են, կենսուրախ աղջիկը վերջին օրերին տխուր էր, հայրենիքն էր կորցրել։ Հայրենիքի հանդեպ սերը լրագրող սցենարիստը պատկերում էր թղթին, բառերով։ Սոսին Երևանի նվիրված քաղաքը ֆիլմաշարի հեղինակն էր, վարդապետը վավերագրական ֆիլմի սցենարիստն ու խմբագիրը։ Ռեպորտաժի ընթացքում լսվող երաժշտության մեղեդին Սոսիի երգինն էր, նրա հայրենասիրական պատկերացումների 3 րոպեն։ Սոսիի ողբերգական մահվան օրը ևս Խանաղյանի երգը հնչում էր Բաղրամյանում։ Ալադավթյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։